Ողջույն սիրելի հեռուստադիտող, դիտող, մենք այսօր կզրուցենք կարևորագույն թեմաներից մեկի մասին։ 2020 թվականի օգոստոսի 10-ին լրացավ Սևրի դաշնակրի ստորագրման 101-ամյակը։ Եթե ընդհանրական խոսենք, այս դաշնակրի կարևորությունը կայանում է նրանում, որ այն կնքվեց Օսմանյան Թուրքիայի և Անտանտի երկրների միջև, ըստ որի Հայաստանը պետք է ունենար 160 000 քառակուսի կիլոմետր տարածք։ Ինչ հանգամանքներում կնքվեց Սևրի դաշնագիրը, ինչու այն չիրագործվեց, ինչպիսի արդիականություն ունի այն 21-րդ դարում, այսօր ուղիղ տեսակապով կզրուցենք պարոն Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Թերևս առաջին և ամենակարևոր հարցերից մեկը, ինչպիսի հանգամանքներում կնքվեց Սևրի դաշնագիրը և այսօր այն ինչ արդիականություն ունի։ Շատ շնորհակալ եմ, նախ կուզեի ողջունեմ ձեզի նորեն, որ անշուշտ հրավիրեցիք ինձի, մասնավորապես Սևրի դաշնակրի 101-ամյա գենետ կապված։ Անշուշտ պետք է ճիշտ հասկանալ տարբերությունը դաշնակիր և պայմանագիր, այսինքն երկու պետությունները, որ գնեցին և ոյևէ պաշտոնական փաստաթուղթ կստորագրեն, պայմանագիրներն են, այս երբ մի քանի 14 պետությունները նույն ժամանակ գտնեցին խաղության վիճակը ստեղծելու համար, անոնք դաշնակիր կստորագրեն, և այդ դաշնակիրը մեզի համար, հայության համար և ընդհանրապես աշխարհի համար շատ կարևոր, շատ մեծ ուժ ունի այդ դաշնակիրը, ինչու համար, որովհետև այդ դաշնակիրը նույնիսկ եթե մի քանի պետություներու կողմ են չի պավերացված, նույնիսկ ասեմ, այդ դաշնակիրը իրականացվեցավ։ Պարոն Աբրահամյան, կուզեմ ավելի մանրամասն ներկայացնեք, թե ինչպես ստեղծվեց Սևրի դաշնագիրը, դրա նախապատմությունը և ինչպես այն ներկայացվեց Թուրքիային։ Առաջինը պետք է հասկանանք, որ մեր պատվիրակություն, Պողոսն ու Բարի պատվիրակությունը մասնակցեցավ ամբողջ խաղության համաժողովը 1919-ը, մինչև որ ստեղծվեց մեկ հատ կառավարություն, մայիս 15-ի 1919-ը, որ այդ կառավարությունը գներգայացնել Միացյալ Հայաստանը։ Այդօր համար պետք է ճիշտ հասկանանք, որ հիմնական Հայաստան պետությունը հիմնավորվեցավ Արևմտյան Հայաստանի և Կիլիգիո դարաշրջանի վրա։ Երբ արդեն սկսել են ունվարի 19-1920 ճանշնալ այդ կառավարությունը, որ Պողոսն ու Վարդ Փաշայի կողմեն ստեղծվեց մայիս 19-1919-ը, արդեն սկսել են ուժ տալ մեր իրավունքներում, որովհետև ամբողջ Սևրի բանարին, Սևրի դաշնակրի բանարին գտնվի Սևրի ստեղծումի մեջ, ժամկետներում մեջ։ Եվ հիմա Սանրեմոյի կոնֆերանսի համաժողովի ժամանակ Սևրի դաշնագիրը հաստատվեցավ և դերությունները դվին Սևրի դաշնագիրը Թուրքիոյին, Թուրքիո պատվիրակության, և իրենց դվին մեկ ամիս, որպեսի պատասխանը ներկայացնեն։ Թուրքիո պատվիրակությունը ներկայացնեց պատասխանը հունիսի 25-ին, և մեջը, պատասխան մեջ, նշեցին, որ մենք պատրաստ ենք ճանշնալ Հայաստանի անդրադառնալ Բաթումի դաշնագրի իման վրա։ Նայեցեք ինչ խաղերին, ասենք թե պատրաստ էին ճանշնալ մի պետություն, որ Օսմանյան կայսության սահմաններից դուրսն է և գտնվել, ասենք թե Բաթումի պայմանագրի ներս մեջ։ Անշուշտ դերությունները ռաժարվեցին, սա այստեղ շատ կարևոր կետմն է, որովհետև նորեն ճանշնան պետությունները անժամանակ, մեր պետությունը Օսմանյան կայսության անցյալ Օսմանյան կայսության դարաշրջաններու իման վրա, և ռաժարվեցին այդ առաջարկություն, որ թուրքերը ըրին։ Ստիպված ուրիսին 22 ինքնիշխանության խորհուրդ մգար Թուրքիո մեջ, որ կրուխը սուլտանն է, և այդ սուլտանի կրխ պատասխանատվության տակ
Սուլտանը որոշել է ստորագրել Սևրի դաշնակիրը։ Ասենք թե որոշումը եկավ ուղագի Սուլտանի կողմեն։ Այդոր համար երկուսումնասիրեն Օսմանյան կայցության սահմանադրությունը, կտեսնանք անմիջապես, որ այստեղ Սուլտանը, երբ ինքը որոշում կներկայացնե, այդ որոշումը անմիջապես գիրականացնե կառավարություն։ Այդոր համար Սևրի դաշնակրի Թուրքիո կողմեն ստորագրությունը սա բավերարսումի մակարդակ ունի։ Սա կուզեմ, որ ճիշտ հասկանաք։ Եվ շատ կարևոր է, որովհետև Սուլտանը ինքը այդպես նշված է սահմանադրության մեջ, որ անպատասխանատու անձ է։ Այդոր համար ինքը ուղղակի իր ստորագրությունը չի տնել, ինքը գտիմի իր վիզիրը, ասենք թե վարչապետը, որ իրեն դեղը ստորագրել։ Այդ ամեն ինչ, ասենք թե Սևրի դաշնագրին այսօր թուրքերուն համար Սուլտանի մակարդակով սուրբ ստորագրություն մնաց, սուրբ դաշնագիր մնաց։ Եվ իրականության ես կգավեմ անմիջապես, ինչ որ կկատարվի Արցախում հիմա, կգավեմ Սևրի դաշնագիրով, եւ քիչ վերջը մենք կգնանք խոսի այդ մասին անշուշտ։ Շատ հաճախ շրջանառվում է տեսակետ, ըստ որի Լոզանի պայմանագրով ավարտվեց Սևրի դաշնագրի ճակատագիրը։ Այդ ուզեմ մի փոքր այս մասին խոսենք, ինչպես նաև այն բոլոր կետերի մասին, որոնք որ ամրապնդում եւ ամփոփում են Սևրի դաշնագիրը։ Այստեղ երկու կարևոր հարցն են։ Առաջինը Լոզանին հետ կապված, պետք է առաջինը պետք է հասկանան, որ Սևրը ունի 433 օդվածներ, որտեղ հիմնական մեր խնդիրը, մանավանդ Արևմտյան Հայաստանին հետ կապված, այդ օդվածերը իրականացնելն է։ Մենք այստեղ բահանջելու խնդիր չունենք։ Մեր հիմնական խնդիրը Սևրի դաշնագիր իրականացնելն է։ Լոզանին հետ կապված, անշուշտ, եթե հասկանաք, ինչ է Լոզանի դաշնագիրը։ Լոզանի դաշնագիրը կատարվեցավ Թուրքիո և Հունաստանի պատերազմեն հետո։ Ասենք թե այդ Հաուտյան դաշնագիր մնե Հունաստանի և Թուրքիան պատերազմին հետո, և այդոր համար իրականության ոյև է մեկը չի կարա հապացուցել, որ Լոզանի դաշնագիրը գաբունի Սևրի դաշնագիրը։ Մանավանդ, որ թորակրող բեդությունները նույնը չեն։ Ասենք թե Սևրի դաշնագրի իման վրա 14 բեդությունները ստորագրեցին, Լոզանի դաշնագրին 8 բեդությունները ստորագրեցին։ Եթե նույն ստորագրությունները չունենք երկու դաշնագիրներու վրա, ինչպես կլինի բադայեր, որ մեկ հատ դաշնագիրը գպագե մյուս դաշնագիրին։ Անոնք, որ երկիշ մը գաշխադին ադիրավունքներու վրա, գրնան շատ շուտ ասկնալ, որ մեկը մյուսին հետ կապ չունի։ Երկրորդը, նայեցեք, ոչ մինակ կապ չունի, ոյև է մեկ անգամ Հայաստանը ոչ Մողոսնու բարի պատվիրակության, ոչ նալ ուրիշ տեսակ պատվիրակություն Հայաստանի կողմեն, մասնակցեց Լոզանի դաշնագիրի և Լոզանի համաժողովը։ Ասենք թե մասնակցեց, որպեսի ստորագրեն այդ տեսակ դաշնագիր, այդպես բան չկա։ Երրորդը կետը կա, որ Լոզանի դաշնագրի մեջ կա օդված 16 և օդված 24-ը, որ շատ կարևոր են մեր բեդության համար, որովհետև օդված 16-ը ինքը կնշե, որ Թուրքիան կճանաչի բոլոր պայմանագիրները կամ դաշնագիրները, որ ստորագրեցին մինչև Լոզանի դաշնագիրը։ Երկրորդը, 24 օդվածը, այստեղ Թուրքիան ինքը
գրճանշնա այդ բոլոր սահմանները, որ մինչև Լոզանի դաշնակիրը աստատվեցին։ Այդոն համար, մեզի համար ընդհանրապես Լոզանի դաշնակիրը վնաս չի բերել Սևրին, ագարակ, գպնդասնե և գուժեղասնե Սևրի դաշնակիրը և ինչ որոշվել է Սևրի դաշնակիրի մեջ։ Պարոն Աբրահամյան, եկեք զրուցենք սովետական և միջազգային օրենսդրության մասին, ինչ կապ կա այս երկուսի միջև և ինչու են Հայաստանի Հանրապետությունում գրեթե բոլոր քաղաքական գործիչները Սևրի դաշնագրի ստորագրումը կապում ներկայիս Հայաստանի Հանրապետության հետ և ոչ Արևմտյան Հայաստանի։ Ամբողջ խնդիրը գտնվի Սևրի մեջ, Սևրի դաշնագրի իրականացման մեջ, բաժնվելով Նախիջևանը, բաժնվելով Ջավախքը, բաժնվելով Արցախը, փորձեցին նոր օրենսդրության, սովետ օրենսդրության հիման վրա, փորձեցին նոր օրենսդրություն ստեղծել և գերզ օրենսդրություն ստեղծել, և հիմա էլ կփորձեն այդ գերզ օրենսդրությունը աստատել և իբր թե կներգացնեն այդ գերզ օրենսդրությունը որպես միջազգային իրավունքներ, աստատված միջազգային իրավունքներու կողմեն։ Այդպես բան չի կա։ Այդ գերզ օրենսդրությունը, ասենք թե ինչ իման վրա կյանքը տեսան, սովետ օրենսդրության վրա, բաժնվելով Հայաստանի պետության մասերը, մեկ գոմեն Արևմտյան Հայաստանի, Թուրքիայի հետ կապված, մյուս գոմեն Ադրբեջանի հետ կապված, Նախիջևանը և Արցախը։ Այս պրոցեսը կշարունակվի մինչև այսօր, այդոր համար Ադրբեջանը կփորձե, երկրորդ պատերազմեն վերջը, կփորձե նոր խաղության պայմանակիրմը ստորագրել այսօրվան Հայաստանի Հանրապետության հետ։ Սևրի դաշնագիրն է, որ կղեկավարե ընդհանուր միջազգային օրենսդրությունը դարազան շրջանում, ուրիշ այսօր չի կա։ Եվ այդ պետությունները, որ Լոզանի կողմեն ստացել են ոևէ չափով իրենց սահմանները, ստացել են որովհետև Սևրի դաշնագրի միջոցով իրենց պետականությունը, Սուրիայի մասին է խոսքը կամ Իրաքի մասին է խոսքը, աստատված էր, արդեն ճանաչված էր Սևրի դաշնագրի իման վրա։ Այդ համար պետք է ճիշտ հասկանանք այստեղ, որ մենք հայությունը մինակ աշխատանքը ունենելու իրականացնել Սևրի դաշնագրի բոլոր կետերը։ Օրինակ դամ ձեզի, մենք որ վավերացրեցինք, որովհետև ոչ մեկը չի խոսի այդ մասին և չեմ հասկանալ ինչու, ափսոս, բայց փաստը փաստ է, և մենք 2016-ը ունեցին 24-ին վավերացրեցինք Սևրի դաշնագիրը, մենք իրականացնեցինք Սևրի դաշնագիրին, մենք ուժ տվինք Սևրի դաշնագիրին, ադիման վրա է, որ համապատասխան օդված 63 և 64, Քրդիստանը որոշեր է քվարկություն կազմակերպել իրենց անկախության հետ կապված։ Ասենք թե ինչ կկատարվի, կկատարվի, որ բոլոր Սևրի դաշնագրի մասնակցողները լավ կհասկանան Սևրի դաշնագրին ուժը, ինչ կնշանակեն, բացի հայկական ամանքները, որ մինչև հիմա գույմա այդպես պրոցեսին մեջ են խեղաթուրել մեր ադիրավունքները, որ պետություներու կողմեն մենք ստացել ենք, նորեն գսեմ ադողը, գոչ կնեմ նորեն, ամբողջ հայության գոչ կնեմ, մեր հիմնական խնդիրը Սևրի դաշնագրի կետերը իրականացնելն է, մենք բահանջելու ոևէ խնդիր չունենք, պետք է իրականացնենք, ադոր համար
վերագայնեցին Արմենիան Հայաստանի անհրաժեշտությունը, ադոր համար վերագայնեցին մեր քաղաքացիների իգնությունը եւ մեր քաղաքացության աստադումը, ադոր համար մենք վերագայնեցինք մենք բավերացնեցինք Սևրի տաշնագիրը եւ ադոր համար մենք աշխատինք Ադրբեջանի դիմաց ծուզդալու, որ օդված 92-ը չի կրնա լուծվի, չի կրնա իրականացվի պատերազմի միջոցով։ Ինչ որ Ադրբեջանը կգադարե Արցախում ոյևէ ուժով պատերազմի միջոցով ոյևէ խնդիր լուծելու համար, անօրինական է ցեղասպանության շարունակությունը, չի փերելու ոյևէ խաղություն, որովհետև այդպես չես կրնար իրականության պաշտպանել միջազգային իրավունքները ցեղասպանության կատարելով հայության ամտեր։ Ադոր համար նորեն ուզեմ հաստատեմ ձեր դիմացը, Արմենիան Հայաստանի անհրաժեշտությունը ինքը, եթե ինքը մնաց, մինակ մնաց որպես քաղաքական ուժ, քաղաքական մարմին, պաշտպանելու համար մեր բոլոր իրավունքները եւ մեր պետության ամբողջականությունը, մենք այդպես պիտի շարունակենք։ Նորեն գսեմ, սովետ օրենսդրությունը ուժ չունի եւ սովետն այլ գոյություն չունի այսօր։ Ադալ պետք է հաշվի առնենք։ Ադոր համար միասին, միասին պաշտպանենք մեր իրավունքները, մենք այստեղ փոխելու, զիջելու, գերզելու պամը չունինք եւ միացված ցեղով Արմենիան Հայաստանի համագարկի մեջ առաջ գնանք միասին եւ գտեսնակ, գտեսնակ, որովհետեւ այդ բոլոր պատերազմները, որ կկատարվին, Սևրի տաշնագրի դեմ են եւ գտեսնակ, որ մեր թիմադրությունը աջողություն կբերի։ Թերևս եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, մենք ինչ անելիքներ ունենք ապագայում Սևրի դաշնագրի հետ կապված եւ մեզ ինչ կարող է սպասվել։ Նայեք, Սևրը ունի 433 օդվածներ, բայց պետք է ճիշտ հասկանանք, որ Սևրը, Սևրի տաշնագիրը մեկ հատ պատետ մնե, բայց ամեն մեկ օդվածի դիմաց, ամեն մեկ օդվածի դիմաց գա յենտա պայմանագիրներ, պայմանագիրներ, յենտա պայմանագիրներ պետություններ ունեն։ Օրինակ 93-րդ օդվածը ունի իր յենտա պայմանագիրը եւ ոչ մեկը չի խոսի այդ պայմանագրի մասին, որտեղ նշված է, ինչպես Արմենիան Հայաստանի ներս մենք գկարգավորենք մեր փոքրամասնությունները, ինչպես ադոր համար մենք ուղղակի ճանաչեցինք եւ ասուրիների եւ ասուրիներուն եւ հույներուն ցեղասպանություն, որովհետեւ մենք ուզենք ուժեղացնել իրենց կարգավիճակը Արմենիան Հայաստանի անհրաժեշտության հետ կապված եւ ցուցնանք իրականությունը, ինչ կատարվեցավ Արմենիան Հայաստանի դարաշքում 1915-ից մինչեւ 1923։ Եվ այդ յենտա պայմանագրի մեջ նշված է, ինչպես դիվանագիտական համագարկը բերությունները, բերություներուն հետ դարձանք գարգավորել, ասենք թե մեր հյուպատոսները, մեր դեսպաները եւ այլն եւ այլն։ Ադոր համար գսեմ ձեզի, Արմենիան Հայաստանի անհրաժեշտությունը կաշխատի իրականացնելու համար Սևրի տաշնագրի բոլոր կետերը եւ Սևրի տաշնագրի բոլոր յենտա պայմանագիրները, որտեղ գոյություն ունին։ Նորենալ մեկ հատ կարևոր, քիչ առաջ խոսեցաք այդ մասին, կարևոր կետ մնե Ուիլսոնյան իրավարար վճիրը, ինչ կնշանակե եւ ինչի իման վրա Ուիլսոնյան իրավարար վճիրը կապ ունի Սևրի տաշնագրի հետ։
Օդված 92-ն է։ Այդ օդված 92-ը, որ ստորագրված է եւ Հայաստանի կողմեն եւ Թուրքիո կողմեն, գաստադի է ուժը դալիս իրավարար վճիրին։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ 28-րդ Միացյալ Նահանգների Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ուիլսոնը ստորագրեց մեկ հատ իրավարաջ վճիրը, որ ուժ է դալիս մեր սահմանը, Արմենիան Հայաստանի սահմանը Թուրքիո հետ։ Պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Շնորհակալություն ձեզ։ Իսկ ես հիշեցնեմ, որ ուղիղ տեսակապով զրուցում էինք Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։